Բարգավաճ Հայաստանի ղեկավարը այսօր իր Facebook-ի անեջում անգամ հումորով տեղեկացրեց մարակված լինելու մասին։ Պաստորեն բարի մարդկանց ևս կորոնավիրուսը չի շրջանցում։ Առողջություն բոլոր վարակակիրներին, Աստված պահապան մեզ բոլորիս։ Բացի Ծառուկյանից ԲՀԿ-ական մի քանի падգամավորների մոտ նույնպես վիրուս կա։ Նաև այդ պատճառով չեն գալիս խորհրդարան, շատերի առողջությունը չվտանգելու համար։ Այսօրվա արտահերտնիսն էլ անցավ առանց ընդդիմության։ Իմ քայլի 88 падգամավորից 8-ը արդեն ասել է, որ վիրուսակիր է։ Դահլիճում կողքի հանձնաժողովներում ուսուսի տված աշխատող, բայց դեռ առողջ падգամավորները ինչու չեն ինքնամեկուսանում։ Իդեպ հենց իրենք այստեղ քրեական պատասխանատվություն սահմանեցին այն մարդկանց համար, որոնք միտումնավոր վարակ կտարածեն։ Եթե անկեղծ ենք, իհարկե խնդիր տեսնում եմ։ Գիտակցված լոկդաունի մասին առողջապահության նախարարն է կոչանում, նաև վարչապետը։ Ինչու հենց падգամավորները չեն հետևում այդ կոչերին։ Առնվազն 14 որով ինքնամեկուսանում։ Ես դեռ իմանամ, որ բոլորը դահլիճում վարակակիր են, իսկ ես դեռ ոչ, ես ոչ, ես այնուամենայնիվ կգամ, դա մեր պարտականությունն է։ Իշխանական падգամավորները ընդդիմադիր գործընկերներին էլ չեն հասկանում, իրեն գործի գալիս են, նրանք ոչ։ Մարդիկ ճիշտ եք ասում, իմ քայլը Դաշինքի տարբերություն մնացած падգամավորների իրենց առողջության, իրենց կյանքի հաշվին փորձում են գալ աշխատանքի եւ փորձում են կատարել քայլեր, որպեսզի ապահովեն պետության բնականոն գործընթացը։ Իմ քայլում, ովքեր շփվել են արդեն վարակված գործընկերների հետ, իրենց գոն են պահում, խորհրդակցում բժիշկների հետ։ Ինչ վերաբերում է ինքնամեկուսանալուն, ապա ըստ բժիշկների ցուցումի նրանց հետ խորհրդակցելով ձեռնարկվում են գործողություններ։ Այն падգամավորները, ովքեր առավել շատ շփումների մեջ են, այդ թվում եւ ես, ձեռնարկում ենք այն բոլոր քայլերը, որը բժիշկը ասում է մեզ։ Լրագրողները իմ քայլական падգամավորներին հիշեցնում են, որ վիրուսը կարող է գլուխ բարձրացնել նաև 14 օրվա ընթացքում։ Իհարկե, պարետատունը արդեն ինքնամեկուսացում չի կազմակերպում, բայց հորդորում է գիտակցված տանը մնալ, չվտանգել մյուսների առողջությունը։ Ով այստեղ ներկայացել է, ուրեմն ախտանշան չունի, կամ եթե ունեցել է, թեստ է հանձնել եւ բացասական է եղել թեստը։ Հանրությանը մենք հաղորդում ենք այն, այսպես ասած, ուղերձը, որը պետք է փոխանցեն։ Իմ քայլականները նաև այսօր միաբերան հերքում են մամուլի տեղեկությունները, թե հունիսի 22-ին իմ քայլի համար ճակատագրական սահմանադրության փոփոխությունների օրը նիստի եկած որոշ падգամավորներ թաքցրել են վարակված լինելը։ Չկա տենց բան։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։